Վերջին անգամ երբ եք ասել, այս հաստատ չեմ անի այլևս։ Մի բան չի, մի քանի բաներ է, որ որոշում եմ չանել, բայց էլի անում եմ։ Դա հանդուրժելն է, ներողամիտ գտնվելը եւ պարտաճանաչ լինելը։ Չգիտես ինչու մեր հասարակության շրջանակում այս ամեն ինչը ընդունվում է եւ ընկալվում է որպես թուլության նշաններ։ Բայց երբ որ ես ինքս վերլուծում եմ, հասկանում եմ, որ ընդհակառակ այս ամենը ուժեղ մարդուն բնորոշ հատկանիշներ են։ Լավագույն արդարացումը, երբ որ ուշանում եք։ Ես չեմ ուշանում։ Միշտ պայմանավորված ժամից 30 րոպե շուտ լինում եմ այնտեղ, որ պետք է լինեմ։ Սիրելի բառը, որ ամաչում եք օգտագործել։ Ինչպես կարելի է ամաչել եւ չօգտագործել սիրելի բառը կամ բառերը։ Շատ եմ սիրում ասել շնորհակալություն, երբ որ տեսնում եմ դիմացինը ինչ որ մի լավ բան է ինձ արել, ես չեմ զլանում, նույնիսկ մի քանի անգամ կարող եմ ասել շնորհակալություն եւ դա իմ սիրելի բառերից մեկն է։ Երկ, երբ միշտ բարձր դնում եք եւ լսում եք այդ երգը, թեկուզ ավտոմեքենայի մեջ։ Շատ երգեր կան, բայց մի երգ կարող եմ ասել, որը շատ հաճախ եմ լսում, եւ այդ երգը «Я люблю тебя, и это здорово» երգն է։ Եթե մի օր անհետանաք սոցիալական էջերից, ով կնկատի դրան մասին։ Պետք է ասեմ, որ երբ որ անհետանամ հանկարծ սոց էջերից, 1-2 մարդ կնկատի իմ անհետացումը, իսկ մնացածը հաստատ չեն նկատի։ Եվ դա նորմալ է, որովհետև այսօր էգոիզմը եւ ինքնասիրահարվածությունը այն մակարդակի է, որ մարդիկ հիմնականում իրենցով են տարված եւ չեն էլ հետաքրքրվում շատ հաճախ այլ մարդկանց լինելով կամ չլինելով։ Եթե այսօր նկարվեր ձեր մասին մի ֆիլմ, որ ժանրում կուզեիք նկարեիք։ Ողբերգա կատակերգություն, որովհետև դա մի վիճակ է, որովհետև դա մի ժանր է եւ դրանք ապրումներ են, որոնք շատ հաճախ լինում են իմ հետ եւ կարծում եմ նաեւ շատերի հետ, բայց ես ավելի շատ կցանկանայի, որ պոզիտիվը մեր կյանքում գերիշխեր։